Բարև ձեզ։ Ասեք, էս ինչ են անում այստեղ։ Ստե կաբել են քաշում, հոսանք։ Ինչ կաբել։ Հա, ձեզ չեմ թույլ։ Չեք ուզում, ինչ կաբել եք քաշում։ Հա, հա։ Ուր եք տեղափոխում պատստանցիան։ Էն ուգլը։ Հա։ Բա էս ինչ կազմակերպություն է։ Գործանողները։ Բարև ձեզ։ Հա։ Դուք ինձ տեղեկություն կհայտնեք, էս ինչ եք անում և ինչ կազմակերպություն է։ Հա, բայց ինչ եք անում էս։ Արենդայով աշխատանք։ Արենդայով։ Հա, բայց ում եք, Արենդային աշխատողը, Հա։ Սա հիմնականում գործը Կասկադի գործն է։ Կասկադի գործը, ինչ Կասկադը ինչ անում էստեղ։ Կազմակերպությունը, որը հիմնականում պայմանավորված էլեկտրոցանցի հետ, կաբելների տեղադրումն է։ Ահա, իսկ կա տենց ինչ-որ նախագիծ կամ Մենք չգիտենք, ցուցապաստառ։ Ես չգիտեմ։ Հա, դուք չգիտեք, բայց ով գիտի, էլի։ Այո, իսկ ով գիտի։ Մենք չգիտենք։ Դուք չգիտեք, հա, ափսոս որ չգիտեք։ Էս մենք շուկայի տարածքում ենք, հետնամասում ենք Երևանի Արաբկիր։ Ուզում էի իմանալ էլի, որտեվ էս տարածքը շատ Ինչ որ պատստանցի տեղափոխություն է կատարվելու։ Հա, պատստանցիա տեղափոխություն և սնուցում։ Բայց ինչի համար են տեղափոխում, ինչ նախագծով են տեղափոխում, ով է տեղափոխում, ով է պատվիրատուն, դուք չգիտեք։ Այստեղ ոչ միտեղ ես չկարողացա նաև ճշտել, թե ով է այս աշխատանքները Հայաստանում շատ դժվար է։ Հա, ճիշտ եք, Հայաստանում շատ դժվար է։ Բայց պարզվում է, հետո փորում ես, անդադ փորում ես, մեկ է դուրս է գալի մի անձի անուն։ Իսկ էս փոքր այս կրպակ։ Ինչ չնկարեք։ Չէ, ձեզ չեմ նկարում, էս կրպակը, էս բանը։ Սա կրպակ չի, սա Հայաստանի օգնություն, հա։ Սառնարան է, ինչ որ ժամանակ։ Էս սպիտակը սառնարան է։ Սառնարան է էս ուղղակի, երևի։ Հայաստանին օգնություն։ Հայաստանի օգնություն և Ավստրիո Ավստրիո Կարիտաս էլ։ Հա։ Էս է, այսինքն Հայաստանի օգնությունն է, սա սենց մնացել է այստեղ։ Հա, բայց էդի ինչ որ չաշխատող բան է էդի։ Հա, բայց ումն է սա։ Էդ է չգիտեմ։ Գիտեմ, որ Հայաստանին է։ Հա, Հայաստանին է։ Եկել է նվեր, բայց տենց մնացել է։ Հայաստան։ Հիմա սենց փորելու եք, հա, Մենք գալիս ենք ամբողջությամբ։ Դեն այնտեղ։ Հա։ Ու էս սենց այնտեղից եկել եք, փորում եք, մինչև տանելու եք և վերջը։ Չէ, էս բան է, շինարարական էս տարածքը, քաղաքի։ Հա։ Իսկ էս տարածքն էլի պետք է փորեն։ Այ չգիտեմ։ Այդ չգիտեք։ Ես ոչ։ Փորելու են, էլի տակը բաներ սարքեն, ինչ որ ապաստարաններ կամ և այլն։ Ես ոչ մի չգիտեմ։ Հարցով չեմ կարող օգնել։ Հա, շատ ափսոս։ Էս հրաշք շենքը մեր շուկայի, տեսեք ինչ անմխիթար վիճակում է Մենք թողել։ էլի հրաշքներ ունենք, որ հիմա չունենք։ Բայց հիմա կարայինք, չէ՞, սա ունենայինք, վերանորոգեին, նոր մեր պատմությունն է, չէին կարող, բայց ինչի՞ չեն վերանորոգում, քանդում են, այսենց գեշ բաներ են սարքելու, այսենց գեշերը, ցեմենտ, բետոն, այս ա լինելու։ Դե լավ, ամեն դեպքում հաճելի էր։ Բարի։ Ձեզ լավ օր եմ ցանկանում։ Ցտեսություն։